Չեմ կարող ասել նախքին, թե ինչպիսի, բայց այո, շարունակում է հասարակության լայն շերտերի հստակությունը։ Իսկ ինչպիսի համամասնություն կլինի, ես պատմությամբ չեմ կարող ասել։ Դուք ընդգրկված եք լինելու ցուցակում։ Չգիտեմ դեռ, այսօր հանձնվում ենք արդեն։ Իսկ ինչ խոստումներ եք տալու Վահան Հակոբյան, որովհետև այդ խոստումները, որոնք որ տրվեցին, ըստերության իրականություն չդարձան, մի բան է մենք։ Խոստումները, որ տրվեցին, որոշ մասը իրականություն դարձավ։ Օրինակ, շատ խոստումներ, օրինակ հենց խոստումը, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ինքն է ընտրել այդ այսօր իր իշխանությունը, դա ամենամեծ խոստումն է եւ դա իրականություն է դարձել։ Եվ շատ այլ խոստումներ իրականություն են դարձել։ Ինչ վերաբերում է հիմա ինչ են խոստում, մենք բանկից խոսել ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացի հետ։ Իսկ որոշում տասը շարունակ ադրբեջանցի զինվորականները այս պահին Հայաստանի Հանրապետության սահմանում են դիրքավորվել, սա նորմալ է համարում և որ մենք բանակցում ենք դրանց հետ։ Բնականաբար նորմալ չեմ համարում դա, ոչ մեկ դա նորմալ չի համարում, և մենք ոչ թե նրանց հետ ենք բանակցում, մենք բանակցում ենք Ռուսաստանի հետ, ՀԱՊԿ-ի հետ և միջազգային մեր մյուս գործընկերների հետ, որպեսզի առանց ուժի կիրառման այդ հարցը կարգավորվի։ Բայց մենք տեսնում ենք, որ արդեն զոհերում ենք, պարոն Հակոբյան։ Ըստ էության այդ բանակցությունները զոհերի համար, ցավում այդ զոհերի համար, բայց այո, շատ բարդ գործընթաց։ Իսկ այս իրավիճակում ո՞նց եք պատկերացնում ընտրությունները, երբ թշնամին կանգնածներ սահմանին և որ օրորի մենք տեսնում ենք ամենայն դեպս պաշտոնական հաղորդագրություններին նայելով, որ թշնամին չէր, նահանջելու ընդհանրապես մտադրություններ չունի, այս պարագայում ինչպես ենք գնում ընտրությունների։ Գործընթաց ենք առաջ տանում, բանակցում ենք մեր միջազգային գործընկերների հետ և գնում ենք ընտրությունների։ Ինչպես եք կարծում, պետք է չեղարկենք ընտրությունները, եթե չեղարկենք Պաշինյանը ևս նշեց, որ Հայաստանում կան ադրբեջանական տարածքներ, դեռևս խորհրդային միությունից մնացած է, օրինակ դուք ևս կարծում եք, որ մենք պատկերացնենք այս պահին։ Դուք հիմա վարչապետի ուսկից կտրում եք օրինակ մեկ հատված և այդ հատվածի հետ կապված եք հարցնած։ Վարչապետը նաև նշեց, որ ադրբեջանական տարածքում էլ կան մեծ քանակությամբ հայկական տարածքներ։ Եվ այս պայմանությամ դեռ որևէ տարածքի հետ կապված կամ որևէ գործընթացի հետ կապված վերջնական որոշում չկա։ Իսկ այդ հիմա որոշում չկա, քննարկումներ են դրվում, տեղի են ունենում քննարկումները։ Դե պարոն Փաշինյան, ասած դուք հաստատուցող հայանպաստ ամեն դեպքում, բայց երբ այդ հայանպաստ հաստատուցը քննարկումներ են գնում, թե երբ կդառնա, չեմ կարող ասել։ Երկարաժամկետ process-ը։ Դա շնորհակալ եմ։